Ինչպես է ոչխարը գայլին դաս տալիս։ Լատիշական հեքիաթ։ Մի անգամ մի կոտոշավոր ոչխար ետ է մնում հոտից։ Դես է վազում խեղճը, դեն է վազում, մկկում է, իր հոտին է փնտրում եւ հանկարծ դեմ առ դեմ հանդիպում է գայլին։ «Կանգնիր», ասում է գայլը, «դու ինձ շատ ես պետք։ Հիմա ես քեզ կուտեմ»։ «Վերջապես», բացականչում է ոչխարը, «ես ամբողջ օրը մահ էի փնտրում, այնքան եմ վազվզել ու հոգնել, բայց ահա գտա։ Հիմա կանգնիր ներքևում ու բերանդ լայն բաց արա։ Իսկ ես սարից ցած կվազեմ եւ ուղիղ կթռչեմ փորիդ մեջ։ Ես լսել եմ, որ կենդանի վիճակում իմ միսը ավելի համեղ է»։ Գայլն իսկույն վազում է սարի տակ եւ երախը լայն բաց արած կանգնում է այնտեղ։ Ոչխարը թափ է առնում ու հեռվից վազելով գալիս, գալիս է ու այնպես է կոտոշներով խփում գայլի գլխին, որ նա մի կողմ է թռչում։ Իսկ ոչխարը ծիծաղում է գայլի վրա եւ հեռանում։ Գայլը ուշքի է գալիս, բարձրանում է ընկած տեղից ու զարմանում։ «Այ թե վազում է ոչխարը, միայն թե աչքերս պեցին տվին, հա։ Ինչ որ չեմ հասկանում, նա կամ իմ միջով դուրս թռավ, կամ կողքովս սլացավ։ Եվ կարծես թե փորումս էլ չի»։